Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 27։ Այգը ավելացնում է երկրորդ գումարելիի դրամների քանակը 20-ով։ Մենք նման ենք, թե որքանով կավելանա ընդհանուր գումարը։ Որքանով մեծացնում ենք գումարելին, այդքանով մեծանում է գումարը։ Քանի որ այգը ավելացնում է 20-ով, հետևաբար գումարը նույնպես կավելանա 20-ով։ Բաժին 161։ Երկու արկղում միասին կա 50 կիլոգրամ խնձոր։ Առաջին արկղի մեջ լծրին 5 կիլոգրամ խնձոր։ Որքան խնձոր եղավ երկու արկղում միասին։ 50-ին գումարենք 5, կստանանք 55։ Երկու արկղում միասին կա 55 կիլոգրամ խնձոր։ Առաջին արկղում կա 23 կիլոգրամ խնձոր, իսկ երկրորդում 27։ Առաջին արկղի մեջ լծրին եւս 5 կիլոգրամ խնձոր։ Որքան խնձոր եղավ երկու արկղում միասին։ Նախ <N> կգումարենք 23-ին 27 եւ կիմանանք, թե երկու արգղու միասին որքան խնձոր կա։ Կստանանք 50, ապա կավելացնենք 5 կիլոգրամը, որն ավելացրել էինք առաջին արգղում, 55-ը գումարենք 5 եւ կստանանք 55։ Երկու արգղերի միասին կա 55 կիլոգրամ խնձոր։ Համեմատիր A եւ B քնթիռների պայմանները։ A տարբերակում տրված է ընդհանուր քանակը երկու արգղերի ավելացնում էինք միայն 5 կիլոգրամը եւ ստանում պատասխանը իսկ բ տարբերակում նշված էր արկхերի պարունակությունը առանձին-առանձին մենք գումարեցինք եւ ստացանք ընդհանուր քանակը ապա ընդհանուրին ավելացրինք 5 կիլոգրամը եւ նոր ստացանք պատասխանը վարժություն 162 չորրորդ դասարանում սովորում էր 30 աշակերտ հարեւան դպրոցից այդ դասարան տեղափոխվեց եւս 6 տղա ընդամենը քանի աշակերտ եղավ այդ դասարանում կատարելու ենք գումարման գործողություն։ 4-րդ դասարանում սովորում էին 18 աղջիկ եւ 12 տղա։ Հարեւանդ դպրոցից այդ դասարան տեղափոխվեց եւս 6 տղա։ Ընդհան Total քանի աշակերտ եղավ այդ դասարանում։ Նախ 12-ին կգումարենք 6, որը պեսի իմանանք տղաների քանակը, կստանանք 18 տղա։ Ապա 18 աղջկան կգումարենք 18 տղա եւ կստանանք դասարանում աշակերտների քանակը։ Համեմատությունը դա արcial նման է ախորտ խնդիրների համեմատությանը։ Եթե սկզբում տրված էր ընդհանուր քանակը աշակերտների, ապա այս դեպքում մենք գտանք աշակերտների ընդհանուր քանակը եւ նորմի են ավելացրինք 6։ Բաժություն 163՝ լրացրու աղյուսակը։ Գումարելի, գումարելի, գումար։ Մենք գիտենք, գումարելիները գումարում են իրար եւ ստանում գումարը։ Սակայն մեր պարագայում բացակայում է ոչ միայն գումարը։ Այստեղ պետք է գտնենք գումարելիներից մեկը։ Այսինքն պետք է կատարենք վանդակներում տրված գործողությունները։ 32-ին հաջորդ գումարելին գումարելու համար պետք է նախ բարզենք, թե որքան է այդ գումարելին։ Հետևաբար 18-inkը գումարենք 5-ին, կստանանք 23, ապա 32-inkը գումարենք 23 և պատասխանը կգրենք գումարի վանդակում։ Նույն կերպ կկատարենք մյուս գործողությունները։ Բարժություն 164։ Հաշվիր արտահայտության արժեքը։ Արտահայտության արժեքը ինքնուրույն կհաշվեք։ Պարզապես պետք է գտնեք հաշվելու հնարամիտ եղանակ, որը ձեզ համար ավելի հեշտ կլինի։ Գիտենք, որ գումարման, տեղափոխման եւ զուգորդական հատկությունները կարող են օգտագործել, սակայն չենք կարող տեղափոխում կատարել գումարման եւ բազմապատկման միavorների միջեվ։ Այսինքն, նախ կկատարենք 5 անգամ 8 գործողությունը։ Հետո կարող ենք չգումարել 571-ը, այլ գումարել միанկամից 60-ը նայես թե որ գումարումը մեզ համար ավելի հեշտ կլինի կատարել առաջինը վարժություն 165 վանդակը փոխարինիր այնպیسی թվով, որ ստանաս անհավասարություն 57-ին գումարած պետք է գումարենք այնպیسی թիվ, որը գումարելուց հետո մեր գումարը, այսինքն հն պատասխանը փոքր կլինի 64-ից օրինակ 57-ին գումարած 2 = 59 դա փոքր է 64-ից կամ որևէ թվից պետք է հանենք 4, այնպես որ այն փոքր լինի 215-ից։ Հետևաբար 215-ին կգումարենք 4, կստանանք 219 եւ կվերցնենք 219-ից ցանկացած որևէ թիվ։ Օրինակ 300-ից հանած 4-ը մեծ է 215-ից։ Բարժություն 166։ Կտարիր գործողությունները։ Սա ինքնուրույն կկատարեք։